Ben yaptığım hakkında bir tane anlatım verdim. Mesela geldim ben biraz hafta bakıyorum şu ne pasta mı ne ki normal proseser. Sa pasta. Pasta bu arada Hayastan'ın mandara petülsünde. Aslında ki aşınanız mıçev pastanın mı aşınan? Եվ մինչև 20 թվականին հերթական ռոտացիա, այսինքն մոտավոր ավելացում ևս կես տարի հնարավորություն ուներ հաստացի ղեկավարելու միացյալ ձորքերի կոորդինացիոն կառույց, հաստացի ղեկավարելու, որը միացյալ ձորքերի ոչ միայն Ղազախստանի, Բելարուսի, Հայաստանի այդ թվում նաև գերթերություն հանդիսացող Ռուսաստանի դաշնակցությունը, բայց Հայաստանի Հանրապետությունը ինքն իր քայլով զրկվեց այդ հնարավորությունից։ Իհարկե Հայաստանն ունի հիմա իդեմս խորհրդում ներկայացված երկրի ղեկավարի վետո դնելով չափով էլ կոնսենսուս և փակել որևէ այլ տեխնացիայի առաջադրման ընդդրության հնարավորությունը, բայց դա առաջացնելու է ներքին ճգնաժամ, ներպոլիտիկական, ներհապկային, այսպես ասած, ճգնաժամ։ Լավ է թե վատ եզրակացությունները ձեզ մեզ և հասարակության։ Անփորձության մեր պայմանը չէ պատասխանել իշխանության։ Դժվարանում եմ ասել, անկեղծորեն երկար մտածել եմ, դժվարանում եմ ասել, անփորձության, թե ինչով։ Միգուցե սեփական արժանապատվության դրսևորման, ինչու ոչ։ Եկեք փորձենք գտնել դրանում նաև դրական նպատակների իրականացման փորձեր, բայց ունենք այն, ինչ ունենք, ինչպես փոխել իրավիճակը հոգուտ Հայաստանի Հանրապետության, ես չգիտեմ, դրա մասին պիտի մտածել և Հայաստանի Հանրապետության քաղաքացիները և պարտավորություն ստանձնած իշխանությունները, մենք պատրաստ ենք հնարավորությունների սահմաններում աջակցել, զորօրինակ խորհրդարանական միջ պետական միջազգային կառույցներում աջող խորհրդարանում ներկայացված լինելու դեպքում, ես օրինակ աշխատել եմ և միջորս էլ աշխատում եմ ՀԱՊԿ խորհրդարանական վերաժողովի անվտանգության և պաշտպանության հանձնաժողովում, պատրաստ ենք աջակցել գործող իշխանություններին հաջորդիվ ձևավորող ուսանկարական մեծամասնությանը, որպեսզի այդ խնդիրը ևս ստանա լուծում։ Եվ սա հերթական ապացույց, որ պետք են փորձառու մարդիկ, փորձառու կադրեր, և գործադիր և օրենսդիր իշխանություն ու հատկապես նուրբ դիվանագիտական խնդիրների լուծման շրջանակների համար։ Եվ հետաքրքիր է, թե ինչ կարզաշավ է տալու, արդեն ընդունվել է ՀՀԿ-ում, որտեղ ահական օդնությունները որոշակի անորոշություն կա, երբեմն բավականին այնպես ինչ-որ մի փոլարվածություն առաջ է, կարգ քննադատություն կա, հետո դա մեղմացում նկատվեց, հիմա արդեն հստակ է, և հիմա այսպեսի մի մոտեցում կա, Նիկոլից ավելի Նիկոլ մենք կարող ենք, հա, այսպես քննադատ փոփոխությունների և անել, և քննադատության ճանապարհ կամ ընդհանրապես լոյալ բան։ Շատ բարձր տրամաբանություն, շատ բարձր տրամաբանություն, այնքան ինչքան մենք աջակցել ենք իշխանափոխության և հեղափոխության նպատակների իրականացմանը, դժվար թե որևէ մեկ այլ քաղաքական ուժ կամ անհատ կարող է հավաքներ կամ փաստել առավելի մաս։ Հետևաբար մտավորական մարդու համար ընդհատել է ճիշտ բան չէ։ Հետևաբար, համոզվում եմ, ասեմ, հետևաբար այն ինչ տեղի ունեցավ, մեր ցանկությունների մեջ էր, ապրել իրենք, շատ լավ անեցին, որքան կարողացել ենք, աջակցել ենք, առնվազն երբեմն չենք եղել բարիկադների հակառակ կողմը, և դա հաստվեց երբ պարոնայք Փաշինյանն ու Ծանոթյանը հաստատեղտով արձանագրեցին այդ հանգամանքները։ Հիմա դրանից հետո ինչ է պետք անել երկրում, կառուցել, իրականացնել շատ արագ մարդկանց այն խնդիրների լուծման գործընթացը, շատ արագ, որի պատճառով որ մարդիկ դուրս են եկել փողոց, եթե մարդիկ չունենան աշխատանք, արժանավայել աշխատավարձ, լիարժեք խնդիրները լուծելու, սովորելու, հուժվելու, հանգստանալու հնարավորություն, եթե չունենան դատական և ընդհանուր արմավարտարության կատարյալ զգացում իրենց վրա կիրառականորեն դրսևորվող, այս անգամ ոչ թե հիասթափությունն ու դրանից ելնող պորտքումը կլինի 10 տարի կամ 20 տարի անց, այլ 10 ամիս կամ 20 ամիս անց կամ ավելի կարճ ժամանակահատվածում, այսինքն հիմա անհրաժեշտ է երկիր ոտքի
անել եւ այդ կառուցել ու զարգացնել։ Այս հավաքությամբ են գնալու ընտրությունների։ Քաղաքային ընտրությունների մասով, եթե որևէ մեկը փորձելու է, ուրեմն միջ անձնական քաղաքական միավորների միջև պատելության ֆոնդ ձևավորել, ապա այդ ֆոնդը առհամարվելու է եւ թողնոր հասարակությունը եզրակացություններ անի քաղաքային ընտրությունների ժամանակ։ Ընկալը դասինքը արժանացավ ընտրողների 43%-ի 82%-ի քվեի։ Եթե իշխող կուսակցությունը շարունակի սև է սպիտակի քարոզարշավը, ինչ է դիմացը, ինչպես է Ես չեմ կարծում, որ իշխող ուժը կարող է սևի և սպիտակի քարոզարշավի շրջանակներում հուշագրով հաստված, համաձայնագրով, հաստատվով հաստված իր գործընկերը չդասել սևերի մեջ։ Մեկ, երկրորդը կրկնում եմ, ամեն ինչ իր եզրակացությունը տրված է հասարակությանը։ Ինչ է դիմացվականը, եթե սևեր սպիտակի դա պետք է մտածել սևերը և սպիտակները, գույների մասին չէ, որ պետք է մտածել, ոչ ոք չի վերացրել գործազրկությունը, արտագաղթը, աղքատությունը, միլիոնանոց աղքատությունը, մարդկանց իրավունքների դրսևորման մեղմ ասած անբավարար աստիճանը եւ ձեզ հայտնի բոլոր խնդիրները, որոնք ներեցին հեղափոխությանը, ոչ ոք դա չի վերացրել եւ չի չեզոքացրել, եթե ամեն օր սեղմասին հիշում, որ պետք են մարդիկ, ովքեր այդ խնդիրները լուծելու են, ովքեր այսօր բացելու են գործարան, որը տալու է հար, ապահովելու է նպաստ, թոշակ եւ աշխատատեղեր մարդկանց համար, շրջանառություն տնտեսական միջոցների բարիքները, որ այսօր վերելու է ոչ թե 20 տարի հետո, որ մեկ կյանք ապրող մարդիկ արդեն կհասնեն իրենց ժամանակային կտրվածքի ավարտին, այլ հենց այսօր կբերեն ներդրումներ, որոնք թույլ կտան իրենց երեխային Եվրոպայի որևէ հանգստյան գոտում հանգստանալը, երկող ամռանալ է ոչ թե 10 ամյակներ հետո, որոնք այս տարվա բյուջեով հնարավորություն կտան ավելացնել թոշակ նպաստ և աշխատավարձ։ Ադեկվատ հարցեք տալիս բան։ Այո, կարծում եմ շատ ադեկվատ, ադեկատունները միջետեղ ունենում և վերջին ոչ ադեկվատ հարցը, ինչպես, քանի որ աղքատությունից խոսեցիք, ինչպես կգնահատեք վարչապետի հայտարարությունը Հայաստանի հայ համակետ հանդիպման ժամանակ 350,000 աշխատող ունեն իրենց ուսերին։ Շատ լավ հարց եք տալիս։ Հեղափոխության ամենամեծ պարգևը մեր երկրին այն է, ադեկվատ է, որ այսուհետ ժողովրդի մեջ ընդվորում բացարձակ մեծ ամասնության մոտ առաջացավ հավատ սեփական ուժերով նախ կարծիք կազմելու, երկրորդը դրանից ելնելով որոշում կայացնելու և երրորդը փոփոխություն իրականացնելու։ Հետևաբար ամենալավ կարծիքը սրանից հետո, ամենալավ գնահատականը, ամենալավ դիրքորոշումը հասարակության մեծ ամասնության կարծիքը դիրքորոշումն է։ Ձեր խորհրդարանը պիտի ականջալուր լինի հասարակության մեծամասնության կարծիքին։ Ես կարող եմ ունենալ գնահատական, իհարկե։ Գնահատականը պարզ իրականությունից է գխում, ինչը ես ձեզ թվարկեցի քիչ առաջ։ Եվ համադրելիս կստանալ պատասխան։ Դե խոսել մեր ազգի մասին որպես մեկ այլ ինչ ասեմ, փառահեղ դրսևորում, որը կարողացել է բոլոր հնարավոր ձևերով ոչնչացման սպառնալիքի ներքո գոյատևել, կառուցել, շենացնել, ամեն բոլոր թերություններով հանդիպած, բայց որևէ այլ կերպ վերաբերվել մեր այդ ամենակարևոր ազգային, եթե կուզեք, գենետիկական դրսևորմանը, ինձ համար ընդունել չէ։ Լավ, հարցեր չունեք։ Ես եմ շնորհակալ։